Կամ դու պետք է ամբողջությամբ կապիտուլացվես Ալիևին, կամ Ալիևը գալիս է քեզ վրա պատերազմով։ Խաղաղության դարաշրջանը տապալված է։ Այսպիսի հետևություն է արել ընդդիմությունը կառավարության նիստում Փաշինյանի հայտարարություններից։ Հարկեմ համարում ընդգծել։ Եթե ընդունենք, որ ինքը մեր երկրի գլխավոր գերագույն հրամանատարն է, Սաղակյան թույլատրելի հայտարարություններ են։ Եվ կրկին Ալիևի ռազմատենչության մասին ընդդիմությունը մեկ անգամ չէ, որ զգուշացրել է իշխանություններին։ Հիմա ստացվում է, նույն բանն է ասում Փաշինյանը արձանագրելով, որ պատերազմի վտանգը մեծ է։ Մի բան ակնհայտ է, որ Ալիևը խաղաղություն չի ուզում, խաղաղության պրոցես չի տարել երբեք, նրա ցանկությունը ընդամենը հերթական քայլերով, լինի դա բանակցային պրոցեսով, թե ռազմական գործողությունների արդյունքում, հերթական մի բանը գրավելը, մի բան ստանալն է։ Հիմա այդ պահանջները, որ հիմա խոսում ա սահմանադրության փոփոխության մասին, միջանցքի մասին, նոր խոսույթ է մեզ համար։ Իհարկե նոր խոսույթ չէ։ Պատերազմից հետո մենք բոլորս լսել ենք այս հայտարարությունները։ Համանական նոր պատերազմը կանխելու համար Փաշինյանի թիմը սկսեց խոսել սահմանադրության փոփոխությունից։ Ըստ էության հասկացնելով, որ եթե մայրօրենքից հանեն այն, ինչ Ալիևը համարում է իր երկրի նկատմամբ տարածքային հավակնություն, խաղաղության դարաշրջան կբացվի։ Հիմա ասում են սահմանադրությունը փոփոխենք, մի գուցե շանս լինի, որ մեզ վրա չհարցակվեն։ Սա այնքան նոնսենս է։ Մենք հասել ենք այնպիսի իրավիճակին, որ մենք, այսինքն այս իշխանությունները Ալիևի պատվերով քանդում են մեր տունը և հույս չեն տալիս մեր ժողովրդին, որ մենք նոր տուն ենք ունենալու, նոր ապահով տուն ենք ունենալու։ Ես վստահություն ունեմ, որ մեր ժողովուրդը հրաժարվելու է ապրել Ալիևի և Էրդողանի կողմից պարտադրված սահմանադրության ներքո։ Իսկ հնարավոր է, որ սահմանադրական հնարավոր հանրաքվեն նոր խաղաթուղթ է իշխանության ձեռքին։ Եթե չկարողանան դրա միջոցով փոխել սահմանադրությունը, ապա պատերազմի դեպքում մեղադրանքի սլակները շատ հեշտ կլինի ուղել դեպի ժողովուրդը։ Նախ մեր ժողովուրդը արդեն լավ գիտի, թե ինչպիսի պայմանավորվածություններ կան Նիկոլ Փաշինյանի և Ալիևի միջև, և այս ամբողջ գործընթացը որտեղից է սկսել և որտեղ է գնում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ինքն իր բերանով ասում է, եթե նույնիսկ փոխենք սահմանադրությունը, որևէ երաշխիք չկա, որ Ալիևը չի հարձակվելու։ Հիմա ես էլ ասում եմ, դու բռնում ես, քանդում ես մեր հիմքերը, բայց Ալիևը էլի քեզ երաշխիք չի տալիս։ Աննա Գրիգորյանը նկատում է ադրբեջանական նոր հնարավոր ագրեսիան իշխանության ապիկար քաղաքականության պատճառով է լինելու։ Պատերազմը բերում է Նիկոլ Փաշինյանը իր ապիկարության պատճառով, Նիկոլ Փաշինյանն է բերում պատերազմը իր և Ալիևի պայմանավորվածությունների արդյունքում։ Ալիևը չի նայելու, ասի, լավ, ես միջանցք հիմա չեմ ուզում, ձեր երկրի տարեզքից էլ սուս ու փուս դուրս եմ գալիս, որովհետև դուք սահմանադրություն եք փոխել, այդպես չի լինելու։ Կարող ա դու սահմանադրությունն էլ փոխես, հաջորդ վարկյանին Ալիևը հարձակվի այսպես կոչված միջանցքը ստանալու համար։ Բանակցային գործընթացը փակուղում է, արձանագրում են ընդդիմադիրները։ Ալիևը բրյուսելյան հարթակն է բոյկոտում, Փաշինյանը մոսկովյանը։ Արդյունքում նոր պատերազմի վտանգն ավելի է մեծանում։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։